Մենք որ ցավալի է, որ այդ ապամոնտաժման գործընթացը ժամանակա տանում, մեր պլանները հետ են ընկնում, բայց մենք պետք է սկզբունքային գտնվենք, որովհետև 1, 2, 3 այդպիսի նախադեպերը նաև մեր հարգելի շինարարներին հստակ ուղերձ կլինեն, որ այդտեղ պետք չի անել, այսինքն շահավետ չի նաև իրանց համար այդպես վարվել։ Իհարկե հեշտ չի լինելու, ենթադրում եմ տարբեր բողոքարկումներ կլինեն եւ այլն կընկնենք երբեմն դատական պրոցեսների մեջ, որոնք հնարավոր է տարիներ տևեն, բայց կապ չունի, մենք պետք է այդ ճանապարհով գնանք։ Բայց ես գիտեք ինչի շուրջ եմ ուզում, նաև ինչի վրա եմ ուզում մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, սոցիալ հոգեբանական մակարդակում կա նաև այսպիսի մի բան, որ հիմա խորհրդային միության ժամանակներից մեր ընկալման մեջ կա պետականի և սեփականի մեջ ճեղքը, այսինքն ինչ որ պետականը մենք այլ կերպ ենք ընկալում, ինչ որ սեփականը մենք այլ կերպ ենք ընկալում, ընդ որում սա սոցիալական ծագման հետ և բանի հետ այդքան էլ ուղղակի կապ չունի։ Հիմա ենթադրենք մարդը, երբ որ բնակարանն է նորոգում, մի մարդ այդ նորոգման վրա ծախսում է 500,000 իր հնարավորության սահմաններում, մյուսը մի քիչ պակաս, մյուսը մի քիչ ավել, բայց եթե նույն գնային սեգմենտի մեջ մենք հիմա ասենք գնում ենք, մտնում ենք օրինակ դպրոց, չէ՞, բանաձև դուրս բերենք մի քառակուսի մետրի վրա ինչքան գումար ա վաճառվում, ծախսվում, և գնանք այդ նույն բանաձևով, գնացինք, մտանք դպրոց, տեսանք այնտեղ օրինակ սալիկը ինչ ա, բանը ծորակ, ինչ ծորակ ա դրած օրինակ, և գնանք այդ նույն գնային սեգմենտի մեջ մի հատ մասնավոր տուն, որը սոցիալական նույն նշաձողի մեջ ա, և մենակ այդ երկու ծորակները սենց ուղակի որ շոշափենք կամ վիզուալն արենք, այ իրանց մեջ այսքան տարբերություն կա, բայց ինքը միավորի վրա նույն գումարն ա ծախսվում, և հլը մի բան էլ են տարբերությամբ, որ այս դեպքում ծախսողը շահույթ ա ստանում արդյունքում, ինչ որ մի հատ շահույթ ստանում ա, այս դեպքում միայն ծախսում ա, և այս սոցիալ հոգեբանական մակարդակում մենք չենք կարողանում այս խնդիրը հաղթահարել, որովհետև այդ նույն վերցնենք գնդակը, չէ՞, գնդակ, օրինակ սովորական գնդակ, երբ որ նույն գնային սեգմենտի մեջ մարդ իր երեխային գնդակ ա նվիրել, նույն գնային սեգմենտ, նույն սոցիալական վիճակի մարդը, և մենք այդ նույն երեխայի համար գնդակ ենք ձեռք բերել մեր ընթացակարգերով, որ այդ երկու ասենք միջին վիճակագրական քաղաքացու իր երեխային նվիրած գնդակը և մեր ընթացակարգերով ձեռք բերած գնդակը սենց ուղղակի դնենք իրար կողքին նայենք, արդեն այդ տարբերությունը մենք կզգանք, այսինքն սա մի պրոբլեմ ա, որ էլ չեմ ասում, եթե շոշափենք, էլ չեմ ասում, եթե սկսենք այդ գնդակի հետ ինչ-որ գործողություն անել, այսինքն սրանք հարցերը ես չգիտեմ կառավարության որ որոշման մեջ ինչ փոխենք, որ այս խնդիրը լուծվի, հա փոխենք, բայց ստեղ պետք ա սրա մասին խոսալ, և պետք ա հասկանալ սա ինչ խնդիր ա, սա հոգեբանական մակարդակի խնդիր ա, սոցիալ հոգեբանական մակարդակի խնդիր ա, մենք այսօր չզեկուցվողներով էլի գույքի ձեռքբերման, գույքի մարզադահլիճների և մարզադպրոցների համար գույքի ձեռքբերման մասին որոշում կայացրեցինք, ես այդ որոշմանը հետ կապված որ նայում էի, դրա մասին էի մտածում, օրինակ ես բան արի ինքս ինձ բռնեցի եմ մտքի վրա, օրինակ վախենում եմ, ասեմ հլա եկեք գնանք տենանք այդ ինչ գույք ենք ձեռք բերել, որովհետև վստահ չեմ, որ կգնանք և այդ նույն գնային սեգմենտի մեջ երեխայի, այսինքն մենք մեր երեխայի համար ինչ մեր նկատում եմ մեր ընտանիքի ներսում ինչ նույն գնային սեգմենտի մեջ ինչ որ ձեռք կբերենք, այդ նույնն ենք ձեռք բերել, բայց ես չգիտեմ գործողությունը, որն այն կոճակը, որին պետք է այստեղ սեղմենք և գնանք տենանք ընդեղ այդ հարցը լուծված ա, պետք է հետևողական աշխատենք ուղղակի, և որակի ստանդարտների մասին պետք է, ընդ որում ասում եմ, դա ամեն տեղ ա, աթոռ կլինի, սեղան կլինի, ծորակ կլինի, չգիտեմ ինչ կլինի, գիր կլինի, աթոռ կլինի, բազկաթոռ կլինի, ամենուր ա, նայում ես ասում ես հա սա պետական ա, նայում ես ասում ես հա սա սեփական ա, որովհետև ես չգիտեմ դա որտեղ աշխատում, ինչ ոնց այդ ապարատը աշխատում, բայց սա ակնհայտ փաստ է, մենք չենք կարողանում դա հաղթահարել,
բայց երևի սխալ է լա, այտենց մտածել են եմ ասում, որ կա մի գործողություն կամ կառավարության մի որոշման մեջ նախադասությունը փոխենք եւ այդ հարցը կլուծվի։ Իհարկե նախադասության վրա պետք է աշխատել, բայց սա ուրիշ խնդիր է, ուրիշ խնդիր է, որին մենք պետք է ուսումնասիրենք, հետազոտենք այդ խնդիրը։ Եվ ես ուզում եմ այս ուղղությամբ մենք աշխատենք։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն